Գիտես ինչի մասին ուզում, տես էլի ասում եմ, ուզում ենք Նիկոլին գովանք, բան անենք, չի ստացվում, էլի, ես օրինակ մի հատ վիդեո եք ես ուղարկել, ես որ գնացել է դպրոցում, լաց է, ծիծաղ, ապեր ես Մարթիրան Լուկաշենկոյի տեղնա դրել, նույն ձևով, բայց Լուկաշենկոն գալիս է այդ ովը վատար է կանչում այդ ավա պասադից, այդ ավա ուբրած, իհարկե դա լրիվ թատրոն է, մարդիկ ասում են, որ ոչ մեկին էլ չի նստում, դա ցույց է տալի, թե ինքը ինչ ղեկավար է, եկելա ստուգումը ասում է բասկետբոլի այդ վահանակները փոքր են, էսի սենց է, ու վերջում էլ ասում է, ես չեմ հասկանում, 100 հոգի մարդ աշխատավարձանում, խի պտի ես սրանով զբաղվեմ, ախր շատ ճիշտ ես ասում, դու չպտի զբաղվես, ովը դրանով զբաղվում է, պետք է կանչես մոտդ ասես այն ասում ես ինչ ավիճակ է, ես մարդը տենց էլ չի հասկացել, որ ինքը ընդդիմադիր պատգամավոր չի, որ խոսա վատա էս այնը, եթե վատը դու ես մեղավորը, տենց է չհասկացավ, ես Լուկաշենկոին, ես որ տեսալ Լուկաշենկոին հիշեցի, լուրջ եմ ասում, այդ գլխարկովի դեր մարդկանց ցույց է տալիս, ոնց պետք է կովը կթեն, ինչ անեն, ինչ չանեն, հետո գալիս է, ես խիա դրան ես ռուչկեն լավ չի աշխատում, ոդ բարդակ սետ ամենը չի նայց, եվ տագրալի տագդալի, Նիկոլն էլ եկավ է, ռուչկը քաշեց պոկեց, հա դետ եմ ասում, էլի, նույն Լուկա, եթե պոկելը որ տեսա, Լուկաշենկոին հիշեցի, ով աստեղի պատասխանատուն մեկ եկել ասես կայնում, արա տես չպտի կայնես, պտի կանչես կաբինետ, վերջի խոսքն ասես, ասես անասում, եղած բյուջեից քեզի փողեր ենք տվել, ով որ ասենք այդ հանձնաստացումն արել է, ով որ ընդունել է այս, պտի կանչեր, չասեմ լավ ինչ պտի անել, էլի, դրելա ընդհանուր առմամբ դժգոհ է, իբր թե տեսեք ես ինչ ստրոգի մարդ եմ, այս էլ մի կողմ էլ, մի բան էլ ասեմ, ապեր իմ ընկերները բաները գիտեն, ասենք Նիկոլի ընտանիքի մասին, ես չեմ կարում հասկանամ դրանց խորհրդատուները ովքեր են, ուրիշ երկրների ղեկավարները իրենց անձնական կյանքը փակ են պահում, նույնիսկ ասեմ ավելին, ես օրինակ կարդացել եմ մի անգամ, որ այդ իրանց խորհրդականները PR-ի մասնագետներն են խնդրում, որ ասենք ընտանեկան ֆոտո դնեն եւ այլն եւ այլն, սրա ընտանիքը դա չի հասկանում, օրինակ 23-ը ես դրանց կներես, ժողովուրդ ջան, բևերի մասին էլ եսակ ասեմ մի բան, շատ կարճ էլի, ուզում ես ասես, ապեր հա երկու նախադասություն ունեմ մասին, հա երկու նախադասություն, լավ ասա, չէ հիմա ես ավարտեմ հետո, հելելա 2023 թվականի վերջին պարտիա կազմակերպել Աննա Հակոբյանը, որտեղ պարում այս անում են անում, լավ արել ես ոչինչ, որ Արցախի հանձնելը քո վրա չի ազդել, ոչինչ, հələ կարող է միտեղ ուրախել եք, որ ասիք պրծանք, բայց ինչի ես այդ վիդեոները, ֆոտոները տեղադրում սոցիալական ցանցերում, արա մարդկանց ինչ ես ուզում, ամեն ձև անեմ, որ իրա մարդու ռեյտինգը գցի, ինչի ես դες կամ էլ Նիկոլի աղջիկը 4-5 հատ նկար սպիտակ շորով նկարված դրել տարածում, եւ արա անգեր ջան, դուք այս երկրի ղեկավարի ընտանիքն եք, նենց արեք, որ դուք չերևա, կամ էլ ես չեմ հասկանում, ձեր դուրը գալիս է, որ այդ նկարները, վիդեոները դնում ես Սերժի ու բանի այդ մասնագետները, դրանց կայֆաբատ են լնում վրեն, ինչ ասես ասում, մենակ ապեր ես Սերժ Մերժ դրանց գիտես սաղին ատում եմ, բան եմ անում, բայց որ հենց սկզբից որ Նիկոլի ընտանիքը սկսեց այդ նկարներ, բաներ, Facebook, Instagram, էսկոմենկոմ, հենց ասի, էս սրանք քակ մեջ են անելու ամեն ինչ, աղցավը տանը, լավ, չգիտես, չես ֆայմում այդ հաս ուրիշ ղեկավարների, ասենք կնոջ բանի ապրելակերպը բան ուսումնասիրես, տենաս ոնց են անում, բայց իրանք չեն ցույց տալիս, այդ ամեն ինչ անում են ընդհակառակը, ժուրնալիստները մտնում են, առնում են, ես են անում, որ մի բան ցույց տան, մարդիկ չեն ցույց տալի, սրանք դու անգելա մերկելի մարդուն տեսել ես, չէ, ոչ մեկ չի տեսել 20 տարում, ով է տեսել, ոչ մեկ, բռնում հազար անգամ ասում, պրոֆեսոր մարդ, այդ իրա փուճուր երեխուն, որ դպրոցա հիմա երևի, թող մանկապարտը ձեր գարշոկի վրա նկարած դնում ա, այս անում, արա քո նպատակը ո՞րն ա, որ մի քանի հատ լաց իրակ փուճուր երեխուտ վրա кайֆավատը լենք, քուր դնեն, այս անեն, այն անեն, չեմ հասկանում, ինչի եք դուր է ձեր ազնական կյանքը տեղադրում, եթե դուք շոու բիզնեսի ներկայացուցիչ եք, ուրիշ բան, ով ա քեզ ասել, որ դա հետա, ես նայում ես օրինակ, որ երկրի ղեկավարի ընտանիքը թքած ունի, որ 23 թվին մենք Արցախ ենք կորցրել, 500 հոգի մարդ ա մեռել,
այնտեղ այդ կռվի ժամանակ ու այդ պայթյունի ժամանակ, էլի։ Բայց երկրի ղեկավարի կնոջ հետ վեճը չի, հելելա դիսկոյա պարում, բան անում։ Եթե քանի չես հասկանում, գոնը ձենդ կդ։ Լավ էլի արա, բայց մի հրաապարակի։ Այդ իրանց բաներ էլի, ոնց ասեմ, խորթականները։ Այդ կողքը խորթականները լինի, բանը լինի։ Խորթականը ես։ Իրանց խորթականները ովքեր են, ես հիշում եմ։ Ապա երևի դա անկերուհին է, շատ եմ անում։ Դու դրա համար հաճախ տեսել ես։ Ոնճաշակ գոնե։ Ջինսով բանը գրանցել էր Չեխիա հետը։ Կամ չէ՞։ Ահա, ասենց վերևը քաշած որ բաները երևում է տակի դառնա։ Կնգան հետը տանում է որտե՞ղ գնում։ Վերանս բացել եք տալիս։ Ապեր էր դեպքում նշան։ 2-3 տարի առաջ մարդիկ քթել էին, չէ՞, տանուններով, ով են այդ մեկը Վարսավիրն է եղել, Աննա Հակոբյանին։ Մեկը վիզաժիստա, մեկը այլիստա, բայց որ նայում ես հակու կապը մազերի սարքելը, բանը ասում ես, ես ով են ախպեր, որ գեղիցա բերել։ Որ խուլ գեղիցա, սարի գեղիցա բերել այդ բաներին։ Այդ Վարսավիրն է։ Ասում են, ես ինչ է, հերոսի մայրա, զոհվացի, ասենք, մորը որ ձերբակալը, իսկ ասում է, ի՞նչ պակաս հերոսացին մայրը Աննա Հակոբյանը։ Լավ չի ասում։ Շատ լավ, չեմ ուզում ասեմ ինչ։ Այս սիրում ես կնոջը սիրի, բայց պարտադիր չէ դի մեյդան դնես։ Էլի եմ ասում, մշը։ Հա, դանդ։ Մի բան, որ մի 20%-ը ձեզից ատում է։ Այդ մարդկանց տհաճություն մի պատճառ է, էլի հասկանում ես ինչ եմ ասում։ Ես ես մարդիկ տենց էլ 5 տարվա մեջ չհասկացա։ Նույն չաչանակությունը, նույն այդ ընդիմադիր կեցվածքը, նույն ոչ մի բան չանելը, անկապ-անկապ խոսելը։ Հենց դեսս մի բան ասեմ, էլի։ Քոչարյանի տղեն Լևոն Քոչարյան, հեսա որ ասեմ, երկու դեբիլելի մտելու են գրել, որ մենք Քոչարյանական ենք։ Թող ասեն։ Դե հիմա թող ասեն։ Հարցա տալիս Նիկոլին։ Հարցա տալիս Նիկոլին։ Հենց նոմա պատասխանեմ, դուք վախտին թալանել եք ձեր վախտեսը։ Արա, ասեք թալանել է 5 տարվա մեջ։ Քո ժամանակ, քո քնչականով, քո դատարանով արդարացրել ես Քոչարյանին։ Դու ինչ իրավունք ունես նրան ասենք թալանչ, թալանչիա, մի հատ գործ հարուցել ես։ Այս վերջերս էլ կարճեցին գործը։ Դե այս վերջը տենց են անում, տես մի հատ բան ասեմ։ Թքին դրանով թքեցին հայ ազգի դեմքին։ Այնու մեջ բան ասեմ, դու հասկացի ու մեր ժողովուրդն է թող հասկանա, ի՞նչ տիպի երկրում ենք ապրել ու ոչ մեկ թող չփորձի ասի։ Քոչարյանականա, սերժականա, այտենց ասողը ինքն է համ, քոչարյանականա, սերժական։ Ուրեմն դոգը մի հատ վիդեո հրապարակ է, մի հատ տղայա զանգում Էմիրատներից։ Գիտես ինչի մասին է պատմում։ Ուրեմն 2016 թվականի, երբ որ Սերժ Սարգսյանը գնում է Էմիրատներ, չէ՞։ Հա։ Սերժի Վաչոն, Վաչագան Ղազարյան է դժվարանում, այս վերջերս արդարացրի։ Մի միլիոն դոլարի iPhone-ա բեռնում բորտ նոմերածինը պրեզիդենտի սամալյոտը։ Էդի գալիս է Հայաստան ու այդ տխունել այդ դրա մեջ 40,000 դոլար գցում են։ Դու հասկանում ես, երկրի ղեկավարի թիվ 1 բորտը կոնտրաբանդա է տեղափոխում։ Դու տենց բան ուրիշ նորմալ երկրի պարագայում պատկերացնում ես։ Նորմալ երկրում ոչ, բայց ասենք Ռուսաստանում լրիվ նորմալ, որովհետև ես հիշում եմ MCS-ի Շոյգուի վախտով, MCS-ի համալյոտներով կոկային էին տեղափոխում։ Ապա կոկայինը էլի ուրիշ բան, բայց դաժե կարտելները, բաները դիտեին։ Դες, ես գիտես խի պատմեցի։ Ուրեմն 18 թվականից այստեղին գրացել է, դիմել է ԱԱԾ-ը։ Իրար տշում են, ես են անում, են անում, գործ չեն հարուցում, հիմա նոր գործ են սկսում հավաքել նյութեր, քնչական կոմիտե, իտոգը գիտես որն ալնելու։ Միջև 2016 թիվը ձգձգելու են, 2016 թվականին գործը կարճեն, վաղեմության ժամկետի միջով։ Հա՞։ 26, ոչ թե 16։ Ա, 2026, 10 տարվա մեջ է դա, եթե գործը կարճելու են, վաղեմության ժամկետի բանով։ Всё, գնաց։ Так, մեզ 600 հոգի, հա, մեզ 600 հոգի մարդ է նայում։ Ով առաջի անգամ է մեր մոտ, բաժանորդագրված չի, խնդրում եմ բաժանորդագրվել, լայք դնել, դրեք ձեր կարծիքը կոմենտներում, մեզ շատ հետաքրքիր է, մենք փորձում ենք բոլոր կոմենտներին կամ պատասխանել, կամ գոնե մեր կարծիքը լայքի միջոցով ցույց տալ,
Ինենց որ գրեք շատ հետաքրքիր է, թե նեգատիվ, թե պոզիտիվ։ Գլխավորը հասականներես։ Գլխավորը առանց քվուրքիաֆարի, որովհետև YouTube-ը ջնջում է այդ կոմենտը։ Ոչ թե մեկին ջնջում, այլ YouTube-ն է ջնջում։ Մեջը նոր ալգորիթմ, որը հայերեն հասկանում է։ Հա, միջով հետաքրքիր բանին ասնելը, մի հատ բան ասեմ, այնտեղ Beverly-ի մասին են գրում, մեզ էլ մի քանի հատ կոմենտ։ Հա, ես կարծես ասեմ։ Առաջինը ես մի օր առաջ Ժիրայր Սեֆիլյանը մի հատ բան էր գրել, էլի։ Օգնեք Beverly-ին, աս փոփոխանցեք Beverly-ին։ Որ հունվարի 5-ին Հայաստանում ամսի 6-ին սուր ծնունդ եմ շենք Շուշիում ու Ստեփանակերտում։ Սա ցինիզմի, պոպուլիզմի, անգրագիտության, տականքության վերջին աստիճանն է։ Սկսենք նրանք հայտարարությամբ, Ժիրայր Սեֆիլյանը ցույց է տալի, որ ինքը կամ անգրագետ է, կամ ինքը թքած ունի Հայաստանի Հանրապետության օրենքներին։ Այս օրենքների քաղաքական կուսակցությունը Հայաստանից դուրս իրավունք չունի ֆինանսներ հայտարարել։ Ես մասին հազար անգամ ասել եմ, ես մարել եմ, բայց Հայաստանի ոստիկանությունը բանը թքած ունեն դրա վրա։ Եթե ասեն գնես սկրին ուղարկես, կասի գնես դիմեք քնչական կոմիտե, քնչական կոմիտեն քեզի կղրգի ԱԱԾ-ը, ԱԱԾ-ն կղրգի ընտրական հանձնաժողով եւ այլն այնքան կանեն դավադիտ կան, ես կասեմ ինձ ջան, կարողա գիտես ես պետք է քո գործը անեմ, էլի։ Դրա համար է տենց արա, բայց ասած թողենք դա մի կողմ, էլի։ Ցինիզմ, այսինքն 4 օրվա մեջ դու եթում ես Շուշին, Ստեփանակերտը գրավում ես։ Շատ լավ գիտի, որ կասի դե ժողովուրդ ջան, մեր ուզած թիվը չեկավ, դրա համար չենք կարա դա անենք։ Շատ լավ ինքը էլի գիտի։ Բայց մարդկա Չէ, Ռուբեն ջան, ես չեմ կարծում, որ աշխատելը առնվազն պորնոկություն է։ Այս այլ ին վերաբերմունքը Beverly-ին։ Ու մի բան էլ ասեմ, ոնց ցույց է տալի պրակտիկան, բոլոր ազգայնական ուժերը հիմնականում հենց ալտերնատիվը դա Գերմանի, Լպենը Ֆրանսիայում գտնվում են Կրեմլի կալպակի տակ։ Նույնիսկ եթե այդ կուսակցության անդամների մեծամասնությունը դրա մասին տեղյակ չի, օրինակ Beverly-ից կարա մի երկու հոգի լինի, Կրեմլի ագենտ, Կրեմլի ուզած նարատիվները տարածի ու վերջ, օրինակ ինչ կարա անի։ Իրանք իրանք ցույց են տալի որպես արևմտամետ, չէ՞։ Բայց Beverly-ը իր գործունեությամբ, անլրջությամբ, հիմար-հիմար հայտարություններ անելով արևմտամետ ուժերի վրա ստվերակցում։ Մարդիկ մտածում են ասել, ասա կարող դեբիլներ են։ Հա, հա։ Հետո մի բան էլ ավելացնեմ, այդ իրանց արտասահմանից փող ուզելը, հա, որ բանը դիասպորայից փող են ուզում իբր հավաքեն, իմ կարծիքով իմաստը ուրիշ է։ Իրանք ցուցադրված, սկսենք դրանից։ Ահա, առաջի հերթին անօրինական է, բայց իմ կարծիքով էդի ցուցադրաբար են իրանք անում, որ իբր իրանք արտասահմանից են փող հավաքում, բայց փողը իրականում ուրիշ տեղից է գալիս իրանք ֆինանսավորում։ Էդի ես եմ, էդի իմ ազգական կարծիքով ես, մի օր կգաս Լոս Անջելես, կտենաս Բևերը քանի հատ կենտրոններ ունի ստեղ, որոնք մենակ այդ հանդարակություններ հավաքելով են զբաղվում։ Ես քեզ անկեղծ եմ ասում։ Ես հիշում եմ այն բանի տոնսերը։ Արաբապյանը գալիս ասել, Արաբապյան Հայաստանի 49 դոլարով։ Հանդիպումը իր հետ suggested donation 200 դոլար։ Դա ասենք donation-ը դի նվիրատվությունն է, բայց դա պարտադիր նվիրատվություն է։ Այսինքն ոչ թե դու վճարովի ես, այլ պետք է անպայման փող մուծես, որ հանդիպես իր այդ մտքի գոհարները լսես։ Այդ donation-ը գրում են, որ նալոգները չմուծեն։ Աբրես, այդ մարդկանց համար ժողովրդի հայրենասիրության վրա փող աշխատելը դառնալա ուղակի ապրելու միջոց։ Էս էլ իմ կարծիքը։ Ու շատ ուրախ է, որ ընտրությունները այդ Beverly-ը 2% չի հավաքել ոչ մի անգամ։ Ես զարմացա, որ այդ 2%-ն էլ հավաքեց։ Ապես չէ, դե ամեն երկրում էլ այդ ատմառոզկները այդքան, օրինակ որ գցում ես Գերմանիայում, Ֆրանսիայում նրանք ավելի շատ ձեն են հավաքում։ Չէ, իրանց նման ատմառոզկները Beverly-ի ավելի շատ ոչ թե ալտերնատիվ, այլ MPD-ներ, մեր դրանք 1% են հավաքում։ Նրանք հենց այդ յարի, ոնց որ Ժիրայրը ասում, գնանք Կյոնիգսբերգը վեկալենք, սրանք էլ ասում են, եկեք արտասահմանցիներին դուրս հանենք Գերմանիայից, եկեք էս անենք։ Դե ասամ, դա պոպուլիզմա ու ցինիզմա։ Անենց բան են ասում, որ գիտեն չի։ Նացիստական անդուր երևույթներ, որը
Ժիրայրը բաբշե մնացել է այն Ապեր մեկը թող իրան մեծ հարց տա էլի Ժիրայր Սեֆիլյանը այս անկախությունից վեր Հայաստանում ապրում 96 թվականից հետո ոչ միտեղ չի աշխատել այդ ոնց է այդ մարդը ընտանիքը պահում մեծ այդ հարցը տա ուն ունի տեղ ունի ընտանիք ունի հիմա կարասի կարասի տղես մեծացել է ստեղա աշխատում է սանում է բայց ինքը կոնկրետ ոչ միտեղ չի աշխատել այսքան ժամանակ Ասել հարցը կապած Բևերի մասին, Արա Պապյանի մասին, իդե Արա Պապյանի մասին ասացի, կես մարդը որ խոսում է, մարդկանց մեղադրում է, ԿԳԲ-ի ագենտ լինելու բանի մեջ, բայց այս մարդը սովետի ժամանակ ավարտել է պարտիական դպրոցը, Աֆղանստանում է ծառայել, պատերազմի ժամանակ եղել է ռազմական թարգմանիչ։ Դե հիմա դու ասա Լեոն ջան, ռազմական թարգմանիչները հաստիկով Որտեղ է աշխատակից են եղել։ Բոլոր ռազմական թղթակիցները աշխատում են բաներում։ ԿԳԲ-ում։ ԿԳԲ, CIA, Մոսադ, որ երկրում Ռուսաստանին է նկատ ունեմ։ Ռուսաստանին 100%-ով ԿԳԲ-ն է։ Ահա։ Սովետի նմանավանդ, մանավանդ սովետինը բոլորը ԿԳԲ-ից։ Ու այս մարդը բոլորը